տեսակերան եմ, ներկայացնում Շիրակի պետական համալսարանի ուսանողների աջակցության բաժինը։ Եվ այս բաժինը համակարգվում է ոչ միայն համալսարանի տեղի ուսանողների աջակցության հարցերը եւ ընդհանրապես կարիերայի ուղղման կարգավորումները դրում, նաեւ պատրաստվում է բաժինը միջազգային ուսանողներ ընդունել։ Պետք է նշեմ, որ շատ մեծ փորձառություն չունենք արտերկրից մեր համալսարան մեծ թվով ուսանողներ ներգրավելու համար, բերելու մեզ մոտ ուսանողներ, բայց դրա համար ինձ թվում է նաև պիտի պատրաստվել, որովհետև նախապատրաստական աշխատանքները այս գործընթացներում շատ կարևոր են և հարցեր կա, որոնց համար պիտի շատ հանգամանորեն մտածենք։ Թեև մենք մեծ փորձ ունենք տեղական մակարդակի գույերի հետ համանակության մեջ, շատ մեծ թվով ուսանողներ ուղարկելու, արտերկրում սովորելու, բայց ներգնա ուսանողների, որոնք որ մենք ենք ընդունել, ցավոք այդ թիվը միջազգային կապերին ստացի։ 5 ուսանողից չի բարձրաց։ Այս առումով մենք մի քիչ դժվարություններ ունենք, բայց մենք նաև տրամադրվածություն ունենք ուղղ ավելի լայն շրջանակներում ներկայացնելու առումով։ Այն մասին, ինչ որ կուզեմ խոսել, այսօր ուսանողներին աջակցելու հնարավորություններն են։ Ես կարծում եմ, որ ուսանողներին աջակցելը կարևոր բաղադրիչ է յուրաքանչյուր համալսարանի համար, և այդ աջակցությունը պիտի հիմնավորապես կազմակերպվի, և այդ աջակցության գործընթացի մեջ պիտի ներգրավված լինեն ոչ միայն դասախոսներ, այլև վարչական միավորի աշխատակիցներ, տեխնիկական անձնակազմ և նաև շրջանավարտներ, ովքեր որ գերաշխավորեն, որ այդ բուժը արժանի է, որ դուք այնտեղ սովորեք։ Երկու համալսարանների փորձ կներկայացնեմ այսօր, որոնք ուսումնական ճանաչողական այցեր են ունեցել երկու համալսարաններ, մեկը Իսպանիայի համալսարաններ և Լիսաբոնի համալսարանը, բայց այդ այցելությունների ժամանակ ծանոթացել ենք նաև Տալինի համալսարանի ուսանողների աջակցության բաժնի աշխատանքներին, որոնք որ անկեղծ ասած ինձ շատ դուր են եկել, և ես ուզում եմ, որ այս փորձառությունը, որ ձեր հետ կիսվեմ, դուք էլ դրա շուրջ մտածեք, և եթե անհրաժեշտություն կա, նաև առանձին քննարկումներ կազմակերպենք, գուցե նաև կարողանանք համատեղ կրթական ծրագրեր իրականացնել, որոնք արտերկրից եկող ուսանողների համար կլինեն։ Ուրեմն Տալինի տեխնոլոգիական համալսարանը բավականին մեծ համալսարան է, 14,000 թվականակով ուսանողներ է սպասարկում։ Եզրերը ասում են, որ դուք պատկերացնեք, թե ինչ թվի մասին ենք խոսում։ Ես ձեր դեմքի արտահայտությունից հասկացա, որ հիմա կասեք, հա, ինչ ու բերել, ինչը բերել, ինչի հետ եք համեմատում, այստեղ ես համաձայն եմ, ծավալների առումով գուցե համեմատության եզրեր չկան, բայց տրամադրվածության մտքի և գաղափարը գեներացնելու համար եզրեր կան, որոնք նույնական են։ Ուրեմն ընդհանրապես այս համալսարանները գործառնում են, Տալինի տեխնոլոգիական համալսարանը, ինքը հաղորդակցման բաժին ունի, և միջազգային կապերի և հաղորդակցման բաժին ունի, և այդ 13 մարդը կենտրոնացված ուշադրություն են դարձնում բոլոր այս գործընթացների համար։ Մենք կարող ենք մեր բուհերում ունենալ գոնե 3 օկանոս խմբեր, կարող ենք, չէ, բայց ճիշտ մարդկանց մասին է խոսքը, որովհետև եթե մենք գործընթացներ ենք ուզում զարգացնել մարդկանց խմբերով, այն տրամադրվածության, որ ուղղակի իրանք պիտի ֆորմալ դերակատարներ լինեն և ոչ մի գործողություններ չիրականացնեն, կներեք այդ տրամադրվածությամբ չարժի ինչ-որ մի գործընթաց սկսել։ Հիմա ես ուզում եմ չափեր ցույց տամ և ցույց տամ ինչ արդյունքներ կան, որոնք ինձ անկեղծ ասած հիացրել են, բայց դա կատարված աշխատանքի արդյունք է, դա ուղղակի ջուր ծեծելու արդյունք չէ։ Ուրեմն իրանք այդ բաժինը 13 հոկանոց աշխատանքային խմբով է աշխատում, ունի բաժնի ղեկավար, PR մասնագետ, 5 մարկետինգ իրականացնող մասնագետներ ունեն, մեզ համար, Հայաստանյան բուհերի համար անգամ մարկետինգ իրականացնելը բուհական մակարդակում լուրջ խնդիր է, այսինքն մեր ցավերի մեջ, որոնց մասին պետք է բարձրաձայնենք, կրթական գործընթացի մարկետինգի իրականացման մասին խոսելն է։ Կուզեմ այս ավելցը տանեք ձեր համալսարանները և բարձրացնեք համապատասխան միավորների հետ, որ մենք սկսենք սովորել մարկետինգ իրականացնել։ Դա հեշտ բան չի, բայց դժվար բան չի, դա սովորելու և իրականացնելու գործ է։
շատ կարևոր են, իրանք ունեն գրաֆիկ դիզայներներ, էլեկտրոնային հարթակի կառավարիչներ, ես ըստեղ եզրել եմ նաև ներկայացնում մեր համալսարանի հետ, օրինակ մենք էլ ունենք այդ գործընթացը համակարգող մարդիկ մեր արտաքին կապերի եւ հասարակության այդ կապերի բաժնի աշխատակիցը մեր ինքուզեմ ներկայացնել, ինքը կառավարում է մեր էլեկտրոնային հարթակները, դա կայքն է եւ Facebook-յան տարբեր տեսակի սոցիալական էջեր։ Հիմա դուք կասեք, ես ինչի վրա եք աշխատում սոցիալական ցանցերի երիտասարդություն այդտեղ եւ այդտեղ լուրջ ինֆորմացիա է պատտվում եւ այդ գործիքները բոլոր պիտի մենք օգտագործենք, որ կարողանանք շատ մեծ ուշադրություն դարձնել մեր վրա։ Ներքին հաղորդակցման աշխատակից ունենք, ես արդեն նույնականն եմ, մեր ներին արտաքին ներքին հարցեր են հարկավորում, ոնց ես կիսեմ Ասիայի մտահոգությունը, բուհը ցավոք մեր չունի, ես օրինակ համեմատում եմ Երևանի պետական համալսարանի կամ Պրյուսովի համալսարանի հետ, այնտեղ օտարալեզու բովանդակությունը շատ-շատ է։ Մենք դեռ կարող ենք այդ հարցում եւ բայց քայլեր ենք անում, հուսանք որ առաջիկայում չափումներ անելուց հետո կարող ենք լավ փաստեր արձանագրել։ Շրջանավարտների այդ կապերի պատասխանատու ունեն միջազգային մարքեթինգի եւ հաղորդակցման պատասխանատու։ Այդ մեծ ծավալներն են, որ միջազգային մարքեթինգի պատասխանատուներ են իրենց համար պահում, օրինակ Իսպանիայի համալսարանը ասում էր, որ ինքը 5-6 ագենտ ունի աշխարհի տարբեր մասերում, օրինակ Ասիայում, Քաթարում, Չինաստանում, ով որ այնտեղ գործընթացները իրականացնում ուսանողներ հավաքագրելու համար։ Այսինքն ինքը օֆիս չի պահում, մարդ է պահում, որ կարողանա մարդկանց հավաքագրի այդ տարածքից եւ ուղարկի իրենց մոտ համալսարանում սովորելու։ Այսինքն մի օր մենք նաեւ պիտի մտածենք այս կարգի գործընթացներ զարգացնելու մասին։ Միջազգային մարքեթինգն իրականացնելու համար շատ կարևոր է մի քանի մի խումբ բարձադրումների մասին մտածել, ինչպես կրթական ծրագիր իրականացնեմ, բակալավրի թե մագիստրատուրայի։ Այդ կրթական ծրագիրը, որ իրականացնում ենք, ում համար պիտի հարմար լինի, ուսանողների ծնողների թե ուսանողների։ Եվ պիտի մենք հարցեր տանք, որոնք պիտի վերաբերեն որակին եւ քանակին։ Մենք հիմա որակի վրա պիտի աշխատենք, որ շատ թվով ուսանողներ բերենք, թե կրթական ծրագիր պիտի իրականացնենք, որը շատ որակյալ լինի։ Եվ շատ կարևոր է կրթաթոշակ եւ վարձավճար հարաբերակցության մասին մտածել։ Օրինակ, ոնց եթե մի քանի ներկայացումների մեջ խոսում եք կրթաթոշակի եւ մասին, ես կարծում եմ, որ միջազգային ծրագրերը անպայման պետք է ունենան կրթաթոշակի բաղադրիչ, որովհետեւ դա ցկում է օտարերկրյա ուսանողներին ներգրավելու ձեր կրթական ծրագրերի մեջ։ Այսինքն այդ բաղադրիչն էլ հաշվի առեք, մի քիչ ծախսելով դուք ավելի շատ կվաստակեք։ Եթե անգամ բիզնես տեսանկյունից այսպես նայենք, համալսարանի համար ծերունդու է կրթաթոշակներ առաջադրել շատ մեծ թվով ուսանողներ ներգրավելու համար։ Շատ կարևոր է, երբ որ մենք այս համալսարանները, երբ որ իրենց գործընթացները ծավալում են, մտածում են նաև SWOT անալիզի եւ անխափան սնուցման համակարգերի կամ UPS-ների մասին։ Այդ UPS ասածը ծրթական ծրագրի համար այն է, որ դու կարողանաք ձեր ծրագրի հուսալությունն ապահովել, որ ինքը անխափան աշխատի, անկախ նրանից ինչ տնտեսական տատանդներ են համալսարանական, ինչպեսի ճգնաժամարներ են, օրինակ ինչպես են մեր համալսարանի խնդրահարույց իրադրությունները չանդրադառնան կրթական ծրագրի որակի վրա։ Ծրագրի ինքնատիպությունն են իրենք շատ հաշվի առնում, ինչպիսի կրթական ծրագիր իրականացնենք, որը կրավիչ է արտասահմանի համար։ Կրթական ծրագրի գինը եւ որակի համաժեքության մասին պիտի մտածվի եւ վարկանիշի մասին են շատ մտածում։ Օրինակ մենք անհանգստություններ պիտի ունենանք նաեւ կրթական ծրագրեր վարկանիշավորելու համար։ Օրինակ Տալինի համալսարանի շատ կրթական ծրագրեր վարկանիշավորման աղյուսակներում կարելի հանդիպել։ Իսկ մենք մեր Եվրոգործընկերներից մեկը մի անգամ մեզ ասեց, գիտեք, ես ուզեցա հայաստանյան բուհերից մեկի վարկանիշը տեսնել, ցավոք ոչ մի համալսարանի կամ մեկ համալսարանի վարկանիշ տեսա առանձին բաղադրիչի մեջ։ Տարածաշրջանը ցավոք տեսանելի չի, եւ սա նաեւ մեր անհանգստությունների դիմություն պիտի լինի։ Շատ կարևոր է, իրանք շատ մեծ գործ են անում հաջողված պատմությունների ուղղությամբ եւ գտնում են, որ հաջողված պատմություններով պիտի կարողանան ավելի շատ ուսանողներ ներգրավել։ Ալինի համալսարանի գործընկերները նշում էին նաեւ, որ իրանց բուհը ընտրում են, որովհետեւ շատ հարմար է իրանց երկիրը կեցության առումով,
Եվ դա էլ մենք մտածենք այդ մասին, կարծում եմ, որ մենք այդ լավ երկրներից ենք, որտեղ ապահովության երաշխիքները շատ-շատ են։ Ես Ստալինի հետ անընդհատ զուգահեռներ եմ տանում եւ տեսնում եմ, որ մենք այս մոդելները կարող ենք վերցնել տեղայնացնել։ Վարկանիշ կրթական ծրագրի առաջարկի գրավչության մասին պիտի մտածել, կարիերայի հնարավորությունների մասին։ Մենք երբեւե չենք մտածում, որ կարող ենք դրսից ուսանող բերել, այդ ուսանողին դասնել մեր քաղաքացին։ Արմուտքը Շվեդիայի համալսարան դրա լավ օրինակն է, ինքը բնակության աճի խնդիր է ունի եւ իր քաղաքացիների անգամ մարդկային կապիտալի մասին է մտածում եւ այն լավ ուսանողները, ովքեր որ գալիս են իրան մոտ սովորելու, ինքը այնպիսի պայմաններ է ստեղծում, որ իր երկիր հետ չգնա, մնան հենց իրենց երկրում։ Նույն քաղաքականությունը իրականացնում նաեւ Տալինը։ Տալինի համալսարանները են մտածում խելոք միավորների երկրում պահելու մասին։ Այսինքն միջազգայնացման գործընթացներում միայն թե չմտածենք, որ շարժունության ծրագրեր իրականացնեն, կամ սովորեն գնան, կամ սովորեն լավն են մնան։ Այս սկզբունքը մենք պիտի կարողանանք պահել։ Կարևոր է այդ ապահովության մշակույթի եւ երաշխավորությունները նաեւ ներկայացնել քրթական ծրագրերի համար, ինչը Տալինի համալսարանի աջակցում է։ Ինչ ծառայություններ կան, որոնք որ Տալինի համալսարանում շատ կարևոր են, իրենք շատ ակտիվ աշխատում են մինչև ուսանողների գալը, ունեն Facebook-յան խումբ նոր ուսանողների համար, որտեղ որ ծանոթանում են ուսանողների հետ, իրանց անհատականությունների հետ են առնչվում, ուզում են հասկանալ, թե ինչ խնդրով են գալիս ուսանողները եւ ինչ ցանկություններ ու նպատակադրումներ ունեն։ Ընկերական համակարգերն են օգտագործում, կցում են ամեն մեկին, մեկ ավելի հեղինակավոր մեկի հետ կապ ապահովելու համար։ Ապահովում են համալսարանին ներսում ուսանողական դեսպանների ծրագիրը։ Ուսանողական դեսպանների ծրագրի մասին ասեն ավելի անգամաներին խոսի։ Պատրաստի ունեն ուսանողական այբենարաններ, որոնք որ ուսանողներին տրվում են, երբ որ համալսարան են գործում։ Սա փոքր ուղեցույցեր են, որոնք որ մենք կարծում եմ մեր համալսարանական ներքին ռեսուրսներով կարող ենք իրականացնել։ Հարգելի միջազգայնացման ուսանողներ, ստացել եք այդպիսի գրքույկներ, ահա։ Ուսուցողական տեսանյութեր, որոնք դրված են կայքեջերում։ Մենք էլ այս մասով մի քիչ դժվարություն ունենք, հուսանք որ շուտով դա կարողանանք հաղթել, եւ ուղեկից փաթեթներ, պայուսակներ։ Երևի դուք կունենաք այդպես առաջին հանդիպման ժամանակ կամ փոքր փաթեթների խումբ է ձեզ ուղարկվել, որ դուք կարողանաք հեշտ կողնորոշվել ձեր մտքերի մեջ, որովհետեւ դուք դեռ այնտեղ չեք։ Արդեն երբ որ ուսանողները հայտնվում են այս համալսարաններում, դոնակ Տալինի համալսարանը շատ լուրջ ձեռնարկներ է իրականացնում։ 3 տիպի օրինտացիոն օրեր է իրականացնում, կողմնորոշման օրեր է իրականացնում, ու ես անկյաս կուզենամ տեսնել, թե ինչքան մարդիկ են ընդգրկված այդ կողմնորոշման գործընթացների մեջ։ Մի կողմնորոշման գործընթացը վերաբերում է ուսումնառության կողմնորոշմանը, որտեղ ներգրավված են և դասախոսները, և ֆակուլտետի ներկայացուցիչները, տեղեկատվական էլեկտրոնային շտեմարաններ են օգտագործում, ուսանողության մշակույթն է ներկայացում, ինչպես են սովորում այս համալսարանում։ Համալսարանական ծառայությունների խմբ է ներկայացվում, ծրագրեր կան, ծառայություններ կան, գրադարան ինչպես է սպասարկում, ինչ հնարավորություններ ունի, խորհրդատվությունների բլոկի հետ է նաև ներկայացվում, մի չգիտեմ, այստեղ ներկա բոլոր համալսարաններն ունեն խորհրդատվության բաժին իրենց կրթական գործընթացներում որպես բաղադրիչ, բայց մենք այդ մասով մի քիչ հաջողել ենք, մենք այդ խորհրդատվության բաժինը կարողացել ենք արդեն իրողություն դարձնել։ Եվ ուսանողական կյանքին ուղված նաև կողմնորոշման դասընթացներ են իրականացնում, ուսանողական խորհուրդն է այստեղ ավելի շատ ընդգրկված, ինչպես են կազմակերպում ուսանողների կյանքը, համալսարանը ինչպիսի ուսանողների միջազգային ակումբներ ունի։ Ծանոթացել եք ձեր փոխանակող համալսարանում միջազգային ակումբի հետ, գործարել եք, ներկայացում իրականացրել եք։ Շատ լավ։ Եվ այն քաղաքում գործող ուսանողական նաև ծառայությունների կամ տարածքում։ Շիրակի մարզի հարցում շատ հաջողակ է, որովհետև մենք ունենք մի քանի ուսանողական կազմակերպություններ, եւ ազգային մակարդակում, եւ Գյումրի քաղաքում էլ ունենք երիտասարդական պալատ, ունենք երիտասարդների տուն, ունենք տարբեր կազմակերպությունների մեջ երիտասարդական միավորումներ,
այս մասերը պիտի հաշվի առնել։ Այդ ամբողջ գործընթացները շատ կարևոր է, որ նաև արտահայտվի համացանցում եւ դրանք էլեկտրոնային բովանդակությամբ կարողանան ներկայանալ լինել, այլ ավելի շատ չմանրանան, թե ինչպիսի խնջույքներ են իրականացնում, ինչպիսի միջոցառումներ են իրականացնում ուսանողներին ավելի շատ ներգրավելու, դրանք մշակութային հոգևոր միջոցառումներ են, մեր ուսանողները վերևը ժպտում են, հիշում են, թե ինչքան լավ ժամանակ են անցկացրել իրանց փոխանակող համալսարանում։ Ես ինձ շատ դուր է եկել Տալինի համալսարանի մի գործիք, որ շատ օգտագործում են, իրանց կայքերում իրանք դրել են մի հատ բաղադրիչ են սարքել ուսանողների աջակցության հարթակ, երբ որ իրանց կայքերս մտնում, այդ ուսանողների աջակցության բաղադրիչը շատ տեսանելի է։ Եվ այդ ուսանողության աջակցության բաղադրիչը, այսինքն էլեկտրոնային հարթակի միջոցով միանգամից դու հարցը տալիս ես համալսարանի այդ աշխատակցին։ Այս ներքևը այդ բաժինն է։ Մենք սովորաբար, ես մի քանի համալսարանի կայքի ուսումնասիրություն արել եմ, այդ համալսարանն ունի այդպիսի աջակցության բաժին, բայց այս տեսքով չի, որ միանգամից ուսանողների այո, այո, ունեն, ինքը միանգամից պատասխանում է եւ դու կարողանում ես բոլոր տեսակի հարցերին արագ պատասխանը ստանալ հենց ուղիղ մասնագետից։ Չես գնում սոցիալական ցանց ընդեղից։ Այո, այո, շատ գրավիչ բան է եւ ընդեղ շատ մեծ տեղեկատվություն կա, որը դու քեզ հասու է ու դու կարող ես միանգամից վերցնել։ Ամերիկյան համալսարանի կայքում էլ այդ բաժինը հայկին զարգացած է։ Ես իրանց միջոցառումներից մեծ հատվածներ են, ուղղակի պատկերներով ցույց է տալիս, որ դրանք ինչպես գիտական, մշակութային, այնպես էլ ժամանցային միջոցառումներ են եւ ոչ մի բաղադրիչ բաստողնման չի։ Հաջորդ համալսարանը, որ ինձ շատ գրավել է, դա Շվեդիայի թագավորական տեխնոլոգիական ինստիտուտն է, այդ համալսարանում ինձ գրավել են համակարգերը, այսինքն ինչ ենթակառուցվածքներ են շատ հիմնավոր աշխատում եւ այստեղ անկեղծ ասած ես մարդկային կերպարների վրա չէի հիացել, այլ համակարգային կերպար, համակարգերի վրա էի հիացել, չնայած որ համալսարաններ կան, որտեղ որ քեզ հիացնում են մարդիկ, օրինակ Լիսաբոնի համալսարանն այդպիսին էր, այնտեղ մարդիկ էին հիացնում, ոնց էր այդ աշխատակիցը ասում, օրինակ ասում էր, ես կապ ունեմ անգամ իմ միջազգային կապերի բաժնի ուսանողների ծնողների հետ, այս կարգի ուղիղ հաղորդակցում էր իրականացնում։ Այս համալսարանում արդեն Շվեդիա KTH-ում տեխնոլոգիական դպրոցում Ստոկհոլմի այդ համալսարանում իրականացվում էր ուսանողների աջակցությունը ակադեմիական ռեսուրս կենտրոնի միջոցով։ Սա արդեն մի քիչ այլ բովանդակություն էր, ինքը ամբողջ ուսանողներին աջակցող բաղադրիչը ռեսուրս միավորի մեջ էր կենտրոնացրել ու այդ ռեսուրսը մի քանի տարբեր ուղղությամբ մատուցում էր։ Այդ ռեսուրս կենտրոնը ուներ համակարգող ու աշխատանքային խումբ եւ դա տեղակայված էր գրադարանում։ Այդ ռեսուրս կենտրոնը ներկայանում էր որպես կրթական գործընթացում ներառված առանձին կազմակերպական միավոր եւ առաջարկում էր ծառայությունների լայն տեսականի ընդունելությունից մինչեւ ավարտելը։ Եվ այդ մատուցվող ծառայությունների հասանելիությունը ամբողջ համալսարանի բոլոր միավորների միջոցով էր իրականացնում, ինչպես դեմարդեն սկզբունքով, այնպես էլ արդյունքը։ Այսինքն էլեկտրոնային տիրույթում էլ էր դա հնարավոր, դու ամեն այնպես էլ ծառայությունները կազմակերպված, որ եւ համացանցային միջամտությամբ էր ծառայությունը հասանելի եւ ոչ համացանցային։ Ակադեմիական ռեսուրս կենտրոնը առաջարկում էր հետևյալ ծառայությունները. ակադեմիական գրագիտություն, տեղեկատվական կառավարման ուղեցույցներ, կարիերայի զարգացում, լեզուների ուսուցման ակումբ, տանդեմ մոտեցման լեզվի ուսուցում, ընթերցանության ակումբ, ուսումնառության տեխնիկա և մաթեմատիկայի և ծրագրավորման աջակցություն, շվեդերենով էր ես արդեն, իր շրջանավարտներին։ Այստեղ շատ կարևոր բան կա, իրանց պրեզենտացիայից դուրս են բերել,
իրանք ունեն սեմինարներ ընդմիջումների ժամերին։ Այս հայտնի մեթոդ է, շատ համալսարաններ, լանչաուր սեմինարներ ունեն, որտեղ որ տարբեր թեմաներ են քննարկում, այսինքն այն ժամին կոպիտ է հնչում, բայց երբ որ ուսանողը նաև սնվում է, այդ սնվելը ուղղակի նյութական սնուցման տեսքով չէ, ինքը նաև խելոք լավ բաներ լսի, իրեն պիտում։ Եվ այդ սեմինարների ժամանակ նաև ինչ են նշում, նաև ասում են, որ այդ լանչ սեմինարների ժամանակ մենք ձեզ տալիս ենք սենդվիչ։ Պարս օրինակ է, գործիք է, բայց նաև գրավում է ուսանողներին, որ մենք չենք ասում դու մի սնվի, դու չես էլ կարող առանց դրա, բայց դա կարող է զուգակցել շատ արժեքավոր հովանդակության հետ։ Եվ անհատական պարապմունքներ ունեն, այս էլ շատ կարևոր։ Իրենք չափել էին իրենց գործողությունները և մեր գործընկերը պատմում էր, օրինակ, որ 5 տարի արդեն այդ ակադեմիական խորհրդատվությունների կենտրոնը կար, և 5 տարի գործառնելուց հետո իրանք ունեին մեծ թվով ուսանողներ, այդ ուսանողների թիվն է մեծացել, ուսուցիչներ ունեին, խորհրդատուներ, այդ գործընթացները շատ տեսանելի են իրենց համալսարանական կայքում, ունեին, և դա տեսանելի էր նաև ուսանողական խորհրդի հարթակում, և առաջին կուրսի ընդունվածների համար էլ առանձին ուղեցույցուն էին, այդ շատ արժեքավոր բաների մասին էին իրանք խոսում, որոնք որ ճիշտ է բավականին ռեսուրս են պահանջում, բայց կարծում եմ, եթե մեր համալսարանների համար առաջիկա 5 կամ 10 տարվա համար նպատակադրումներ անենք և հետևողական աշխատենք, գոնե սրանցից մի մասը կարող ենք ունենալ։ Եվ դա ռիալ տեսանելի է, դա իրոք կարող ենք, դա ամբիոն ֆակուլտետ դասախոս ուսանող աջակցությամբ դա հնարավոր իրականացնել։ Այստեղ հատված են բերել իրենց համալսարանի աշխատակցի ներկայացրած ներկայացումից, ինչի մասին է խոսում, ինքը ասում է, թե ինչ ուղություններով է աշխատում ամբողջ տարվա ընթացքում, օրինակ մի կիսամյակում ամբողջ աջակցությունը ակադեմիական կարող է ուղղված լինել կարիերայի զարգացմանը, հաղորդակցման հմտությունների զարգացմանը, իսկ մյուս կիսամյակ, օրինակ երկրորդ կիսամյակ, որտեղ որ ուսանողների մեծ խումբ պատրաստվում է ավարտական քննությունների կամ ատեստավորման քննությունների, այստեղ ավելի շատ խորհրդատվությունը գնում է ոնց ավելի ճկել իրենց ակադեմիական գրագիտությունը, ոնց պատրաստել թեզեր, այս ուղղությամբ աշխատում։ Զուգահեռաբար նոր տիպի գաղափարներ է սկսում շրջանառնել։